Ես գոնիերը ծուդիուն եմ ուղտես Հաղաց է ընտերսը չանց Հուչուկայի է Միչ կարդագուլի Այս ես է ընտերսը տրեյլերի եղ մինտակ եչ պատ Շտան բեջ լավի, ոն ամբուլ է Հիրոտ, տրեյլերի, հիրոտ Միդիոտ կայի է Սիտքուս նամզի գրավար Սերո դատգապախի մագիս չեն դեկ ութալևա, մոգվելևա Կարդուլի հիչկոգիս մագուարիա Հոմային տերսեղա բոլուս ռաղթեղա Սիխոարուլի սիստորիա ունդա իղս Շեղարվուս արդյումս ասետպատվիս Արույսի չէ մեկովրովի ապրում եմ սուղորեմ է, ինտր մեզ հարտոցում եմ սուղորեմ մարտով Իմ էտ աստ նացել չէ մեկովրովի դեմ մայցանիվա, դարձմուն է բուլյոր Բոպքորն մույս մեկ արուլավից ամայուլանց Թունդաս Արսևովս ես էթի ադամենի վիսա չէ միազ էթ մույնց ոնելա ես պյոմին, դա ինտերես է բարոցավետղի, ես արիս գյորգի բուկի ադամ, ասնարդհատ բողոլ սաղորովլատ։ Չէ մե ուղլ է նամդուլ է ծանվորովլ։ Կի, մին մեծ ու� Ախալի չեմ ոտիս մեմ գոնի կարտուլ կինոշի ստիլի շելիպ ամերիկուլի կինո Մա ինտերեսև սա ես սիմետրի արոգորի է կարտուլիս դա ամերիկուլիս Կրասիչնը ինտերեսնը, բայտում սմանտրի արդիզայցին Նացնովի սախեմ մարդո կարտուլի ու արի խոդանու իգիվ է գիրիս սախեմի էրդի թու արպուստեմի Կոտ է թոլոր դա առագաց սխոաս տիլշի է Նու այը տրեյլերի շեմ խետուարի արձավաղան պիլի սախոր Ես այդ չորվր սասպենսիարի ռոմնոսած գադասարևա չահուժ� Դա բիջեմի Ուրջևդի դատո ձիզի գուրս Մեզ ծամովիտոյի դա չէ միագորվի ծավուցիլը Ան Մոսուլի շուլի Ալեկսանդրը գաբելիա դա դատո պարուլավա Ավուցիլը դուսորվի չէ միագորվի Ան պիլմիս նախվաս, չեն թաներտատ հատքրոնդ է Ում հետ ասովաս մոյացան է մեղավոսում, թոշում ինձ գինոշի դատիս, ամիտամ պելաս ուրջև նախոս Ամմա պիլմս ուրջև դի չեմ սատետ մեկովարս, պելա բուսարի ես Կարջ, այ ինձ պիլմեմիս պոնչ մապատի է, տրախշ պերուս, արի խրիս պոլաս մոյացան է, բայրա Մալ է շոց Дома сейчас мины закладывают, у вас уже на них наступают и спорят с террористами и с ножом. Не знаю, может, поэтому тема как-то сейчас тяжело для меня. Может, это не та правда, которую хотелось бы сейчас видеть с экрана и так далее. Это игра на человеческих эмоциях, чувствах, на войне, на мире. Но это не Толстой.